Մեկ օրում մեկ մահ, 19 վիրավոր և 15 ավտովթար։ Վերջին 24 ժամվա մտահոգիչ պաշտոնական վիճակագրությունն է։ Ողբերգական վթարը եղել է գիշերը Կոտայքում, Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի 16-րդ կիլոմետրին Ռոքս Մակնիշի ավտոմեքենայի 34-ամյա վարորդը վրաերթի է ենթարկել փողոցը չթույլատրելի հատվածով անցնող հետիոտնին։ Նա տեղում մահացել է։ Վարորդը փախուստի չի դիմել, զանգել է շտապ օգնություն։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Զոհի ինքնությունը պարզվում է։ Շղթայական վթար է եղել մայրաքաղաքում, կան ծայրահեղ ծանր վիրավորներ։ Կոմիտաս Վաղաշյան հատմանկետում բախվել են 4 մեքենա՝ Volkswagen, Kia, Kia Forte և Chevrolet Volt։ Վթարի հետևանքով 2 անչափահաս ուղևորներ մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Ուիգմոր բժշկական կենտրոն։ Հուլիսի 9-ի ուշ երեկոյանն էլ Նուբարաշեն Մասիս ավտոճանապարհին բախվել են Volkswagen-ն ու մոտոցիկլը։ Մոտոցիկլը կողաշրջվել է, մոտոցիկլավարը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Ֆոտոլրագրող Շամշյանի տեղեկությամբ բժիշկներն այս պահին պայքարում են նրա կյանքի համար։ Մարդիկ համոզված են, որ շատ վթարների պատճառը միայն անուշադրությունը չէ։ Վարորդները նյարդային վիճակում են ճանապարհների որակի պատճառով։ Զեյթուն բարձրանալուց փոսը լուսաֆորի դեմը փոսը արած փոքր բոլոր մեքենաները կանգնում են, ջրայնանում են, մեկը մեկին խանգարում են, հասկանում եք, դա մենակ կապված չի վարորդի գիտակցությունից կամ հետնիոտնի։ Քաղաքային իշխանությունները չեն կատարում իրենց պարտականությունները։ Էլեմենտար բան ասեցի ձեզ, բայց ամբողջ քաղաքը պարալիզացվում է այդ փոքր փոսերի համար։ Հանդել են, նույն օրը պետք է միանգամից ասֆալտ լինի։ Ես ինքս եմ վարորդ եւ հասկանում եմ հետիոտին, որ պետք է ճանապարհ տանք, ուղղորդենք, զգույշ լինենք, բայց դա համընդհանուր հարց է։ Հիմա քաղաքապետարանը կասի, եկեք ավտոները հանենք։ Հարց լուծվեց, փոսերը թանի, արգելից։ Շատ քաղաքացիների զարմացնում է հետիոտների բացարձակ անփութությունը։ Ճանապարհն անցնում են որտեղից պատահի, այն դեպքում, երբ հետիոտնային անցումը ընդամենը մի քանի մետր է հեռու։ Տեսեք ինչ են անում։ Ձեռով սենց են անում, յանի պիտի ավտոն կանգնի, որ իրանք այդ շարքով անցնեն։ Վերևից նայում ենք զարմանում ենք։ Մի քիչ պետք է մարդի անել, էլի չէ՞ ուշադիր լինի։ Անցումը կողքն է, 2 քայլ։ ՆԳՆ տվյալներով մեկ շաբաթում հուլիսի 3-ից 10-ը եղել է 88 վթար, 3 զոհ և 126 վիրավոր։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։